Դետեր արսկիմսապերը, դարկսակապեր Ժողովուրդս, բարևներ, ձեզ դարկսակապերը ու ժողովուրդս մենք, այսօր շարունակ մենք մեր ուրախ պատերազմը, լես աննորմալին նայ, օլմոզները պես-պես վրցնում, կայվ, ժողովուրդս Արթուրն ապեր բարևի Բարև բոլորին ժողովրդյան Օլիգարխ բարևի Կարոջ ժողովրդս այսօր մեր մոտ երկրորդ սերիանը Այո ՊՊԿ-ա ես խմացի թրասը Всё նայ ժողովրդս ՊՊԿ-ա խմում ենք էսի թռնում ենք եսլիշտո 3 րոպե չի Ара մի դու ոնց պրեգուչ ստավացալ նեիջ Կոնկրետները Նայ всё մուտ ենք լնում ու շարունակում ենք Էսի չի ասում Էսի չես անում Ապա դու դեպի չես կարա ալնես Չիտերից չի կարելի օգտվել Բայ բայ Արա դա պատճառն է, օբյեկտյան ախբերական ջնջիքով մոտ, դիտեսցանք Տղավարի F3 դե, վсё։ Նայցի բարձա, բայց ինքան բայց տեպը ելնել գոյություն չունի։ Ջոգի, չէ, ջունը միացրա առավոտը դիշ պականեր։ Всё не жուրտ, стакс, ինքա փոսը պրոստը շատ խոսալուց, հա։ Նայս։ Կայֆա ջուրտս, տաքս, ասում եմ մոտ երկրորդ սերիանը, ու քելեք հիմա մաքսիմում հերրու եթան կարտուր ապերից, ես դեզի լուրջ բան եմ ասում, ու մանավանդ մի քիչ փոսոտ տեղ, նո, տիպը կանյոն չի կոտ, հա, ոնց որ նախորդ սերիամ ժողովուրդս, այո, ոյ թե նախորդ սերիամ էլ է, ես ես մայքով, կայ, ես իմ էր մայքի, նա, սո, մենք սախ պատերազմերը ես մայքով պտի, վսո, մնում ես հիշեմ հաջորդին, որ ես մայք եմ պտիակնեմ, նայց, կարոչ եմ, տաք ժողովուրդս, եկանք իգլույի մոտ, որ մեզի պետք, ո, իգլույից մի քիչ ենք, օրո, հիշում եմ, իգլույից մի քիչ ենք օմ Էյրեթում մոտավորապես ու բացվում էր կանյոնի ճանապարը, տենց ինչ-որ մի բան, հուսանք, նայց, տաք ժողովուրդս, օքեյ, Այնքում ենք եթում հիմա, տաք շտո, այսօրվա սերիա մենք պտի ալմազ գտնենք, ձև չունենք ժողովրդս, որովհետև PvP-ն բաց է, Արթուր ապերը որ գա, բռնի փրթի, մենք է պտի մի ձև նրան փրթենք, տաք շտո պտի ալմազ գտնենք ժողովրդս, մենք ձև չունենք, նայս, տաք ժողովրդս մի րոպե ժամանակ ունեմ ինվիզ ու պրծնումը, չդզնյակա, կոնկրետնի չդզնյակա ժողովրդս, դեքս ես մոռացել էի, որ պետքա բան դնեմ, այդ դզեցնյակ, դեքս, վազում ենք ժողովրդս, սյո, 20 րոպե ժամանակը գնաց, կանիշն մեր գրոպը գնացել էր, բայց դե, դակ, ու քելի կարմ էդ կանյոն եմ է ուզում, կամ էլ չգիտեմ է, արկաղով մենա, շատ բարձր եմ, որ 69 օրը սարև, չդզնյակը, դեքս, նու քելեք ժորցս, հարա մի քիշ փոսոտ տեղելի, աղպեր, վապշե գոյություն չունես, չեմ ջոգում, ընդհանրապես, դզիսնյակ ժորցս, գազանություն, դեք, դզեց, դաժա անձրևա գալի, բայց ոչ մի հետաքրքիր բան, դակ, ստե, շներն են պես, շներին ուրիշ ձև չի չէ ձև չի վայ թե որ բան տանք կոստ նայս վերի նայս չդզեց բապշե ընդհանրապես ինչ անենք եթանք ենք ոմ եթանք ինչ անենք չէ ժողովուրդս մի քիչ շատ ապուշավարի խաղացի ես խաղը նոր սկսեցինք բայց մի քիչ ապուշավարի ես ամեն ինչ սկսեցի նայս դա կունեմ նում ենք 18 րոպե ժամանակ ժողովուրդս ու քելեք Արա պիչկի դեմ է շատ մոտիկ, կելեք հենց ստել փորգ, ատաղավարի ես ձզի բան եմ ասում, դեյաք հենց հիմա ժողովրդս մենք կդնենք ես ամեն ինչը ստեղ, տաք կելեք էսի կդնենք ստեղ, ու ստեղ պլավից ենք անում ժիլեզը չկան, կանյաշնը, դեյաք էս ամեն ինչը ստենք դնում, թո ժիլեզանը լին ժողովրդս, որ մենք սարքենք մեզի, նո, ձիպը կիրկա, ինչի չէ, կիրկա կսարքենք, որա չվոյմա, Ա, չէ, վեշես կկործնի եթե կիլ գրի, կարոն չի գժանոց, դայաքս, սենց ինչ-որ գժանոց վիճակը ժողովրդս, մի հատիկ էլ ենք ստանում, կիրկ են վեկալում ենք, փորում ենք ներքև, ժողովրդս սյո, մի քիչ ժամանակ ես ունեի, ես ամեն ինչ է սիրուն զապլավիտի արեցինք այսպես ասաց, դայաքս, 16 րոպե ժողովրդս ժամանակ ունենք, չնզնյակա, չդզնյակա ինչ խոսք, դակ, օքեյ, քելիք սարքում ենք ժողովրդս մեզի երկու հատի կիրկա պրոստը, գազանություն սարքեցինք, ու հուսանք, որ Արթուր ապերը չի գա, տակ շտո մենք շանս կունենանք, նու, տիպը չի գտնի մեզի, տակ դզեց, ես ֆուլ ինվենտար վեշ ունեմ, նայս, պրոստես մակերի մինչին ա պետք, տակ, սյո ժողովրդս գնացինք, ու դավեցը շպրտենք նաև, Սիբիլանոց ասես պտի իմ մոտը լի, նայս, կայվոտ, վսյո, կելեք ժողովրդս գինացինք ստեղից, դավայ, հողը, այսենց ենք անում, վսյո, փակվում ենք, ու, ոնց որ թե ժողովրդս ամեն ինչ,
թույն կայֆոտ է դում։ Սյո, լայքեր դնում եք, հավատում եք դարքսակապերին, անկեղծ կայֆոտ էր։ Ընչում, ինչ խոսք տակ, ինվինտար 21 հատուկ էլ նու կաղակչություն անի ժողորդս, որովհետև ես էլ պտի խնձոր գտնեմ, բես եմ դաժան գործը, ինչ խոսք, կամ կաղոն ներքևի, որ մենք արտուրի դեմքը, պրոստի եթե արտը հելնի դեմեց, ես վապշը չեմ կարվող ոչ մի բան անեմ, թակշտով, չիլեմ, պվպեն բացա ժողորդս, 15 րոպե ժամանակ, նու, մի քիչ շատ ավել ճիշտ, վսյո, հիմա հուսանք, որ մենի տակա, լավա չի ելնի, եթե լավա եղավ, ես պրոստը չգիտեմ, ինչ ասես ասելում էտ լավային, ես դեզի բան եմ ասում, տակս նայս, սյո գնացինք ժողորդս, իշնում ենք ներքև, արպրոստ իմ մուտ ինվինտարը ծերիս ծեր, արա եսի պետ չի, եսի պետք չի, սյո գնացինք ժողորդս, մեզի ավելի շատ բլոքներա պետք ստեղ, հենց հիմա, տակս, ուհը, որես ուր ընգա, նայս, ջոգի կարող ալմազ, է, լավայի կողնի յարա փորում անգեր, նարկ համան արա, յաց, յավասա ատվիճայու, նարկ համանիշը, արեսին կանյոննը, արտը հաստաց ստեղ գալու ժողորդս զիբան եմ ասում, պրոստը չգիտեմ ես հետո, դաքս լոտկեն լավայի մեջ վարվում էր չէ, չէ կատա կերդական եշնեմ, դաքս օքի կելիք սենց ժողորդս դնենք, խոպա, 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 դաքս կելիք ստեղ ժողորդս սաղ ժիլեզան պլավից անենք, վապշե ժիլեզաներ ինչքան կա, հավաքում ենք, որ մեզ գոնե հիմա ժիլեզնի, բրոնյա ժողորդս սարքենք, արագի մեջ ինչքան ուժ ունենք, շիտ սարքենք, կարևոր բաներից մեկը ամենա, դեյաքս խոպը, եսի վեգալում ենք, նայս, տակ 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 տակ, ստկայլը ժողորդս ոսկիները դնել մաներիս թո իրանք կլնեն, ո, մեզի դաժու ու գլնա պակաստություն անում, էտի զարմանալի այն չխոսք, դեյաք, սյո, ճիշտա, սկզբիր օպեների շատաշությունների արեցի ժողորդս, բայց հիմա, կայֆոտ է թումա, կայֆոտ խեզարյում ենք, նայս, վու, դաքս, ըհն, տեկ, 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 խուբը, ո, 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 դեզ պրոստ, պրոստ նարքամանի արա, պրոստ ջոգիք մի հատիք պրախոդը պագին, նայս, տակ ժողորդս մի կիչը կդնենք ստեղերը անք, տակս, վերստակը պրոստը կդնենք ստեղ, տյոքս, խոպա, կսարքինք մեզի սրանից, կսարքինք սրանից, գազայնություն, տակս, լվոր արդը չի գալիս, էտի շատ լավա ժողորդս, շեդևր, կանյաշնը, շեդևր, տյոքս, Հոպա, վեկալում ենք ժողորդս է ժիլեզանիչքները, ժիլեզանիչքները, նայս, 16-րդ բար, արբ պտի ալմազը լինգեր ուժը մսնք, ինչ ես անում ընգեր արդենք, ալմազ պտի լնի, նայք էլ եք ժողորդս զուգը լյոքներն է, պրոստը շատ գազան խաղ ես, ուրախ պատերազմի իրա ինչով, որովհետև ինքը բեսամբ լարված, որ հավես պրոստը ժողորդս ես լեմ խորդտալ ձեր ընկերների հետ խաղակ, ույ բարիարներ ենք սարքե, ես լիշտո երկոր բլոկի մեջ, մետ առացիսերյան մորոց ասեմ, բայց դե ինստումը սաղատեք իմանակ, թե չեմ կշլագիշնի չեր էրնի, որ սաղ Minecraft-ում գոյատևենք, տակս վեկալում ենք, ես ամեն ինչը շպրտում ենք ստեղ, կեսը ստեղ, աղպեր ճան, կեսներ ստեղ ընգեր ճան, սյո ժողորդս վեկալում ենք նաև ես ամեն ինչը, տակ կել է մեզի սարքենք, ոնց են սարքում, դուզեց, նայս, նայս, վերի նայս, դուզեց, ար աշկիս մեզի ծարեր պետք անկրետնի, բան եմ ձեզի ասում, ձեն եմ լսում, չէ ձեն չեմ լսում, նայս, Դակ ժողորդս ստեղ սենց բան ունենք, կել է մի հատ դզեց տետ չի գրում շիտ ոնց են սարքոմ, պրոստը հիշենք, ես չեմ հիշում, անկեղծ բան եմ ձեզի ասում, սենց է չի լնում, հա, գժանոց, գժանոց, ժողովրութս գժանոց, դակ ստեղերյանք, ինչ վիճակա, ո, հես աշիթը, ա, ո, բույ, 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 ես իչ վատվիճակով մենք մենք, վատվիճակով մենք մենք, լավ, նայս երևի ուսանք, կարոչ, սարկանք նև կոշիքն է ժողովրութ ես, խուբը, խոպա, հնայսի կեզի գլխա, կեզի կոշիքն էր, ժիլեզնի բրոնյա վուլ ունենք, մի քիչ ուրախացնում այդ ամեն ինչը ջոնի, տաք, սիմա պետք է ժողորդս մենք էթանք ու մի հատիկ բանք, արը թեսի ուրիշ բան, չէ արա հեսա, նայ, տայք, իմա գալիս ենք ժողորդս ստեղ ես սրանք ենք հանդում, պրոստ էսի պրկությունը, թե չէ ես հիմա մի ժամ պտի հելնի վերև կանկրետնի բան եմ ես ձեզի ասում ժողորդս, դեյաք սկել եք ես սրանք ամեն ինչ ես ես գեղեցիկ ջարդենք, խոպա, խոպա, վեց հատիկ ունենք, մեզի ծովա վեց հատը, սյո բոմբա, նու ծով չի, բայց այնպես ովկյանոսոտա, հա, նայս, դեքս, գյալս ենք ստեղ ժողովրութ ես, կելիք բան անենք, գիտեք ինչ անենք, կրավացիկ դնենք, այո, այո, ու պարկենք կնենք, սյո, նայս, ուստանով լեն տոչկը վզրաժծենի, ու ժողորդը սարքում ենք մեզի շիտ, կայ
Վերջ. Վերջ օրձս, իրոքից վերջ, վսյո, այ հիմա մենք կարող ենք, գիտեք ինչ անել, նախ, կոորդինատները սեյվ անենք մենք, մեր տարածքի էլի, ասաք ծուստամ, դա կալիս ենք ստեղ, F, տզեց F2, չգիտեմ, խիարեցի, վսյո, մինուս 6,013,122 հիշեք ժողորդուս ես իմ կորձինատներն է, այո արդուր ապերին հանկար չասեք, դյակ դյակ դյակ, իշնում ենք ներքև, ստերյանք լավայա, ունենք ժողորդուս 10-13 րոպե ժամանակ, այո, դյակ, դի բոմբաստիկա, դյակ, պրոտենչկի, գժոգություն, հիմա ալմազ եմ մանգալի, բայց չգիտեմ արդյոք արժի մանգալ, թե արժի փորել, որովհետև արդը փորելով էր գտել, այդի իմացել ենք էլի, ճոգիկ, դեաքս, 11-որդ վարդ չէ աղպեր, լուչը փորենք ժողորդուս, լուչը փորենք, եվ ասատվի չայու, լուչը փորենք ժողորդուս ու ալմազ գտնենք, ինչիտ ում, որ ժիլեզնի կերկայով էլ ես, կերկեքի վիդյոյի պես ալմազը բաց կտող եմ, առաշետ է վրեմ ես պրոստ ոնց եմ գազանություն տաքսիս ուզնում ենք ում էթամ, բայց տել լավայա, նայս, ես արդինիքն եմ տենում, ես ձեզի բան մասում արդինիքն այդի, արդը մոտիկա, նայս, շետ է վար պրոստը, պուշկա, պուշկա, նուսենց ինչ-որ մի բան կարողը արդին եսի մի քիչ պահի ինչի թվում տակ տենում է կենքոմերը արդնավայի թե ժողորդուս նու նես թոպրացենտև նո կարարնի, դեք հիմա խնդրում ենք Minecraft-ի չգիտեմ ում, որ ալմազ գտնենք, որովհետև PvP որ մենք չենք կարանենք ժողորդուս արդի դեմ ինքը ալմազովա, ինչ թվում, որ ինքը տուֆտապաներ ունի, ինքը շատ գազան վեշեր ունի ես լիշտո, դեք կելեք ժողորդուսը ժիլեզան կանդենք, դեք մի ռոպե, մեր մոտ ժիլեզա երկոտ կան, նայս, դեք սյո, կելեք հիշենք մեր տակցիկաները առաջվը ու տենց էլ փորենք ժողորդուս ուսանքը գտնենք, դեք այս ենց ենք անում աղպեր ճան, հիմա ճիշտա մենք շիվցիկով ենք, այո, զգուշ փորում ենք, բայց դեմ, եկ խուբը խուբը գազայնություն, դեք մեր դեմը վայ թե արտնա ժողորդուս, բայց դեմ մենք այս ենց փորում ենք տուպը, ու պտի գտնենք լիքը ալմազիկներ, դեք գրեք կոմենտներում վապշե հավատում եք ինձ թե չէ, չգիտեմ, պրոստ բալետ արեք, կանքրետնի բատ եմ ասան, ատե բոգի որեք բան, ման գժյուկություն, դեքս, ոկայ, էհեն, աղպերջան, խոբը, խուբը, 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 չէ, ստերանք չկա, հա, մոյ, ստոք, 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 սգնացիք ենք, ոպխեմ շիվտանում ու խինք սնս դանդղ, որ արդուր ապերը ժողորդուս չգտնի, նայս պրոստ արիշիշ բաղթ ունեմ ես, ես ձզի բան եմ ասում, իմ բաղթի պես բաղթ ոչ մեկը չուն է ժողորդուս, պրոստ կիրկի են վխի պտի հենցես պահին պրծներ, ինչ համար, նայս, պրոստ մի միլիարդ հատ ցեխ եմ ես դրի չգիրեմ ինչի համար, դյակս օքեյ լավ ժողորդուս մի քիչ վախենալու վիճակա ինչ խոսք մեր մոտ, բայց գալիս ենք վազում ենք ժողորդուս, այո զգուշ ենք էլ նոքանեշն է, բայց վազում ենք, դյակ օքեյ ես սենց վեկալում ենք ստերյանք սենց վիճակա, ո նայս, very nice ընգեր ջանը, կանեշնը, դյակ ժողորդուս սյո սարքում ենք մեզի մաքսիմում պրոստ կիրը չկա, խոպա երկու հատի կիր կա եղավ, մաքսիմում կիր կա անենց ասեցի, ես ասի ես ամի 50,000-ը ծարգելու ենք, դակս, այդ մենք կարոչ շախտայով մանգանք, ես ձեզի բան եմ ասում, ժողորդուս ես չեմ կարում գտնեմ, ես տենց չեմ կարում վրազա ինձի պետք ու ես չեմ կարում էտ ամեն չանեմ, չգիտեմ ինչից հա կախված, բայց իմ մոտ էտ ինի պալուչայից տենց որ արագանը, կրուկ վրած ենք կանքրետնի, նայս, կայվոտ, բյուստի պուշիչկը զեր եժինը, դակս, նայեք, նայեք, ինչքան մնաց, մնաց 10 րոպե ջոնի, նու, չէ, 7 րոպե դաժը, ոտ, ոկե, դավայի, ոկե, մերսի, պրոստ ասում եմ ու փոշմանում եմ, ասենք, 7 րոպե ու ես ոչ մի բան չունեմ, ժուրց մենք պտի ձա չարլնենք, դոյ շատ իմանամ ինչ ըլնենք, արի ինչ գիտես դարգսակ ապեր, կաղո ենց հիմի եթյում ես մետ ալմազի ութհատիկ բանը դեմը տբացվում, ուրախությունից ընգնում ես գետին, իմ կիշ վանտազիա ուտել ինչ խոսք, դեքս, օքեյ, ժողորդուս, ես ամեն ինչ այսինց կայլա պակել, տակ, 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 խոպա, զգուշմենակ թե, սյուտ, զիցնյակ, տակ ենք ոմը ջուրա մեր մը ժողովրութս, տակ 20-րդ, պրոստ, չգիտեմ, ես չեմ կարում սենց ալմազ գտնեմ,
Բայց պետք է փորձենք ժողովուրդս, պետք է փորձենք, ոչ թե տակտիկաներ գրեք դուք ոնց կանեի, կարո ոնց անեմ, բան տենց վիճակներ կարող չեմ։ Նայս պրոստը հավայ ժամանակ եմ ես ծախսում, տղավար բանը ես ասում, լուչը ժողովուրդս ես փորեի, այլ ոչ թե այդտեղ սենց կապիկություններ անենք, շատ դեն։ Դեն գնացի կիրովական ֆրացի հետ եկա։ Նայս просто кайф. Так, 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 спавнеры կողները ոչ մի հատիկ սունդուճոկի նշույլ անգամ չեմ տեսնում Ջոնի։ Խնդրում եմ, ես բացում եմ ու ալմազը շողում են ճակատին։ Ու, ոսկե խնձոր։ Չդզե ջորցը, սիրոքից բավական չի դզում այս մոմենտներ, որ սենց վատ է մեր մոտ ամեն ինչ եթում։ Շատ վատ է դա, ես լիշտ եմ։ Ահա, ոչ։ Լավ, ես ուշիշ չեմ կորցնում, ես էթում եմ, չգիտեմ, ուր եմ էթում, խի եմ էթում, ոնց եմ էթում, բայց էթում ենք ժողովուրդս, էթում ենք։ Դե, ձմեռային բիոմում լավա գտնել, ալմազ գտնելը դժվար է, կամ էլ շատ հեշտ է, ես չեմ կարող գտնեմ, դու մարտուժի իր միստակ ալմազն է ժողովուրդս լրացնում, այո, պրոստը, ինձ ասում եմ, որ ես կարեմ ինչ նվերես անում, սկզբից ասում եմ, ես ինչ ասեմ, հետո ջոգի վրա արտնայեցի, ասի կմտածեմ։ Որովհետև կա ես ինչ ասի տակես դուրս չգայի։ Նայս, խոտա աճում դաժը, բայց ես ալմաս չեմ գտնում, ուրցս 6 րոպե, 5 րոպե ժամանակ ավանացեմ, շատ վախենալու վիճակը, լազուրիտ եմ գտնալ, է դի լազուրիտ ինչ սա, պետք է ես ալմաս չեմ կարում գտնեմ, ախմը, ես ման ինչ ասում է, տաքս, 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 կաղա ենք ոմերի ասենք ինչ-որ մի ձև, որինակի համար, որ ուրախացնեին կարտուրինյոյին։ Տյաքս, օպա, շիթը պահեցի, ես ասես թե բան կլինի, բայց ցավոք ժողովուրդս ոչ մի բան էլ չկար, 26-րդ բարձրություն ենք ուժում ենք հելել ես լիշտո, ու ոչ մի հետաքրքիր բան չեմ տեսնում, նայս, վերի նայս, դեզ ես նյակ, տյաքս, բայց ես հույսս չեմ կորցնում ժողովուրդս ու էթում եմ ու ալմազ եմ գտնում, դեզ լեմ խորհուրդ տալիս, որ ձեր հույսը չկորցնեք, Համե կործրեք, չգիտեմ, կժանոց, նայս, վերի, վերի, վերի կայֆոտ, տաքս, դե 15-րդ բարձրությունը, հու, ավելի ներքև իշնում ա, ավելի ներքև իշնում ա, արը խնդրում եմ, ստե պտի ալմազը, արը ինչ թում ալմազ կային ուղթը գզող եք կանդել ասախ, հլը գրեք կոմենտում հավատում եք դուք տենց բան արդից, որ ինք գա իմ ալմազները կանդի, ա, էտ իմ ենք իմ ալմազները չի ես լիշտո Հազոր եմ ես ինչ խոսք, տեքս, սյան ժողորդս ուղղ ներքև ենք ես այշնոմ, խուբը, տեքս, խոպ, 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 նում ստեղեր ենք կարա էլի լավ ալնի, տեքս լով ախենալու է, տեքս, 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 10-րդ բարձություն, արա դե իմ ամենա սիրած է, դի 8 աղբեր, ես չգիտեմ, խին ուղտին լսում եմ, գալիս եմ ժողորդս 7-րդ, բայց ասենք պեջ ինձի 7-րդ, 8-ից լավ բարձություն գոյություն չունի, իմ համար չիստը, փորձենք, փորսեն գտնենք ժողովուրդս, սյո, ես գիծը բռնում ենք ժողովուրդս ու ուղիղ մի 4 րոպե, մենք փորում ենք, նայս, չգինեմ, վաբշե չգինեմ ժողովուրդս կարանան գտնել, ոսկի եմ գտնում, արա ինչ ոսկի, արա ինչի սա, պետք ո ոսկին, ինձ պետք ալմազիկ, լավ կլեք ոսկին է հավքենք, նայս, տաք, արա կանդում եմ եսի վերևը ալմազը, Չապալախ, չապալախ тебе, Darcsaq апер. Никакой алмаз тебе. Нейс, нойс. Син ухт гзогна. Ай ухт гзогна, точнел асаци. Если что, если им порасна. Если ка им порас тега. Нойс, нойс, very nice. Кайф. Чежурцс. Darcsaq апер, че կարողացավ ինչ խոսք անել. Ու ալմազ գտնել, բայց ես հույս ունեմ, շուկան ես վերջի րոպեն են ժողովուրդս ես կգտնեմ ալմազը, դավայ, կոմիկը բախտեմ ուրախ պատերազմը առանց ալմազ գտնելու, բայց ես շատ դժվար առնելու, ահավոր ես լիշտը, ահավոր դժվար ժողովուրդս, դեք շտը պտի մենք ալմազ գտնենք, ես ես լուրջ եմ ասում, մնում է ժողովուրդս ընդհանրապես 2 րոպե ժամանակ, որ ու մենք պտի գտնենք ալմազը, դաքս, նայս, Very nice, 7-րդ բարձրությունով եմ փորում, Արտուր ապերի գեղեցիկ եւ պրոստը հրաշք բարձրությունը, որ ինքը ինձ բաբշե ալմաս չի տալիս, nice, չգիտեմ ինչ, ինչքան ասեցի nice ես ձեզի մեջ, ով ճիշտ գրեց իրա քոմը սրտիկ եմ դնում,
кайфот. Просто пушка. Просто пушечка, жовлютесь. Ужок мек грек алмазы спас тохвай. Гжвем я здесь бан масу, гжвем я. Так, так, так. Кайфот, кайфот, инч хоск. Всё. Գյուղություն ժողովրդս, տակ, խոբա, նստել ենք փորում, 7-րդ բարձրություն, մի րոպե ժամանակ ունենք մենք, կհասցնի դարքսակապերը 1 րոպեում գտնի ալմազ, շանսեր, 10% շանս, ոչ, կգտնի, 0% շանս, ոչ, չի գտնի, նե, 1000% շանս, ոչ, չի գտնի, ես ձեզ բան, չեմ գտնեմ, գտնեմ, ես խոսք եմ տալի, հեսա կգտնեմ ժողովրդս, 40 վայրկյան մոտավորապես, ու ես կգտնեմ ալմազ, դավայ, չգիտեմ ժողովրդս, вообще ինչը վերջով է, նայեմ գրեք կոմենտներում նարկաման պրոստը հեշթեգ նարկաման արդուրաբեր դաքս ժողովրդս եւ նո մինչեւ արդի հետ խոսամ կպրծնենք արտավազդ վերջացավ ամեն ինչ ջոնի ինչքան ալմազ դու ունես կարես ասես ուժը որովհետեւ պրանյաս ասեմ ինչ տեվիա թե Ինչ ձև է? Բասի սելամիտ սաղ ալմազնի Նայս ժողովրդս Կոնավ է լավ նա? Նում Դու է լավ շատ է լիկա Լավ օքի Մի վերկեն Օքի Վուլ ալմազնի բրոնյա Լավ հասկանել է դու թրոլինգ ես ինձ անում X-ray-ով Չէ չէ ինչի Ապե լավ անկեղ ծասեմ քեզի Ալմազ չեմ գտել Լարտիկ լարես ասում։ Ու չգիտեմ խի։ Ոնց կարամ ես ալմաս չգտնեմ, ասենք, կարաս ասես մատ, լաս ժորջին բացատրի, կարամ ես չգտնեմ։ Իմ բախտը բերել է, նու ջիպը ես դելեմ, փորելեմ։ Կողը X-ray-ով ես գտե։ Չէ, մենք հավատնենք ժորջս արսիկին։ Կարամ հենց մա էկրանից բացեմ։ Արալա վերջած շկատակներ ես անում դու արդեն։ Նայ ժորջս, չէ, մենք չգտանք։ Դու մտում ռեսուրսը X-ray-ը աշտե։ Նա չէ։ Նայս։ Չեչկա։ Գազանություն, շո ժողովրդս, Արտուրի հետ չհանդիպեցինք։ Շատ մերսի, ճակատագրին փորփինք չհանդիպեցինք Արտուրի հետ։ Գազանություն։ Օկեյ, սպասեք վերջի սերիան, որտեղ պետք է արժե PvP անենք ու գողանանք ֆլակ ժողովրդս։ Ձեր հասկեմ սապերը, դարքսակապեր։ Մերար, մերսի։ Ապեր Օրինակ ցինց ասեմ քեզի Ես ժողովրդին գիտես ինչ նոր խոսք տվեցի Ասացի ժողովրդը ժամանակը պրծնում Արտուրի հետ մինչև խոսան վերջացնեմ ես ալմաս կգտնեմ ես դες խոսք եմ տալի ու մոռացա Ապերի մոռացի ալմազները Շնորհավոր ինձ բայց նենցա որ սկի բրոնյայի մի հատիկ մասը չի կազմում ինքը Օր ժողովրդը ալմաս Կարծես գուշակ ես Էսա Քանդեմ տղավարի տենամ, անկեղծ կասեմ, ինչ էլի գտա։ Չէ, այսքան, չէ, չեմ գտա։ Էլ չեմ փորում, որ գտնեմ։ Օ, դզես, տեղ չկար մոտս, պրոստ թողել ենք ստե հետ ենք։ 5 հատիկ ապեր։ Всё, անկեղծ ասացինք ժողովրդս, համ ես, համ ինքը։ Ես դες խոսք տվիկ արեցի, դե դուք ինձ խոսք տվեք, բաժանորդագրվեք մեր ալիքներին, լայքերը չտծրեք, կհանդիպենք շուտով, հաջորդ սերիամ, խոսք եմ տալի, պտի կրենք։ Всё, պականեր։ Հաջողություն։